Բարև բոլորին։ Լուսինա, անցնում է կշարք նշան։ Ապրիլի 21-ին ժամը 04:09 րոպեից մինչև ապրիլի 23-ը ժամը 16:20 րոպե։ Լուսինա, երբ գտնվում է կշարք նշանում, դա հարստության, գեղեցկության, սիրո Վեներայի տունն է։ Այս օրերին ձեզ հաջողություն կբերի ձեր հավասարակշռվածությունը։ Ցանկություն կունենաք լինել շքեղ եւ էլիտար։ Արդարության պետք է հասնել ոչ թե ուժի միջոցով, այլ լավ դիվանագիտությամբ։ Նոր ծանոթություններ բարենպաստ չէ։ Բարենպաստ շրջան է իրավաբանների, իրավապահների, քաղաքական գործիչների, հոգեբանների, հասարակական աշխատանքով զբաղվողների համար։ Նաև բարենպաստ է կանացի գեղեցկության ոլորտում աշխատողների համար։ Այս ժամանակահատվածում ծախսում են գեղեցկության սրահները, շքեղ, հագուստի և կոսմետիկայի վաճառքի սրահները։ Հիանալի կլինի, եթե այցելեք վարսահարդարի մոտ, նոր սանրվածքի և նոր կտրվածքի համար։ Ովքեր ունեն տոնակատարություններ, նորաձևության ցուցահանդեսներ, ներկայացումներ, ապա հաջողությամբ կավարտվի։ Ինչպես նաև այս շրջանը բարենպաստ է մերսման մասնագետների, լուսանկարիչների և արվեստագետների համար։ Ֆինանսներ։ Այս քանի օրերը ձեզ կբերեն ֆինանսական հաջողություններ, արժեքավոր պայմանավորվածություններ։ Կարող եք այս երկու օրը գնումներ կատարել, դրանք շատ երկար կօգտագործեք։ Ովքեր սիրում են յուրահատուկ և բացառիկ իրեր, օրինակ կոլեկցիայի համար, ապա այս օրը հիանալի են դրանց համար, այս օրերը իհարկե։ Համենայն դեպս այս օրերը շատ գայթակ խիչ են, չափազանց թանկարժեք իրեր գնելու համար։ Հիանալի ժամանակաշրջան է, որպեսզի գեղեցիկ և շքեղ իրեր գնեք տան համար։ Կահույք, գեղեցիկ արվեստի գործեր, հնաոճ իրեր, ինչպես նաև հագուստ և ոծանալիք։ Ներդաշնակ և պարզ սիրո օրեր են։ Ոմանք հիմ կդնեն ամուսնական կյանքի, կնշանվեն կամ ամուսնության առաջարկ կանան կամ կստանան։ Այս երկու օրը հիանալի է ամուսնության համար։ Այսօր հետևեք ձեր բոլոր խոսքերին, քանի որ շատ կարևոր է, թե ինչպես եք արտահայտվում։ Եթե ցանկանում եք որևէ տպավորություն թողնել կամ ձեր սիրելին ձեր մասին ավելին իմանա կամ սկսի ձեզ ճանաչել, ապա այս քանի օրը կարող եք ծաղիկներ կամ նվերներ անել։ Ծաղիկները կարևոր չէ, կգնեք թե կքաղեք դաշտից, քանի որ կապ ունի միայն ցանկությունը, որ ձեր սիրելիներին երջանիկ տեսնեք։ Բարենպաստ չէ ալկոհոլի չհարաշահման, գրեհիկության համար, կոպտությունն ու շտապողականությունը կարող են փչացնել ամեն ինչ։ Պետք է լինի պարզ, հարաբերություններում մաքուր, նրբագեղ, ներդաշնակ և համբերատար։ Երեխաներն այս օրին ավելի խաղաղ են, տրամադրված են լինում շատ շփվելու, ձգտում են լինել իշխող, իսկ արդարության զգացումը իրենց ներքաշում է վեճերի մեջ։ Օգնեք նրանց գտնել իրենց արդար լուծումը, սովորեցրեք նրանց չափավորություն և զսպվածություն։ Երեխայի հետ փոխշահավետ պայմանագիր կնքեք, թողեք թող իրեն դիմահարդարի, եթե ցանկանում է, իհարկե միայն աղջիկներին։ Եթե կարծում եք, որ ավելորդ քաշ ունեք, ապա ճիշտ ժամանակն է սկսել դրանք կորցնել։ Այս երկու օրը շատ շարժվեք, ֆիզիկական շատ աշխատանքներ կատարեք, զբաղվեք սպորտով այնքան, մինչև քրտն արտադրություն լինի, և շատ առատ։ Սանրվածքներ։ Երբ լուսինը կշերտ նշանում է, ապա կտրված մազերը շատ ուշ են աճում, բայց նրանց կառուցվածքը չի փոխվում։ Մաշկի խնամք։ Շատ բարենպաստ օրեր են կոսմետիկ պրոցեդուրաների համար, բոլոր տեսակի մաշկի խնամքի համար։ Շրջապատեք ձեզ գեղեցկությամբ և հարմարավետությամբ։ Այս երկու օրը կարող եք համեստ դիմահարդարում անել և կրել նուրբ երանգներով զգեստ։ Կշերտ կանայք կարող են դժգոհել իրենց արտաքինից, բայց հավատացեք, դա միայն ձեր կարծիքն է։ Խոյերի և խեցգետիների մոտ կարող են առաջանալ ալերգիկ ռեակցիաներ։ Ցուլերը, կույսերը և այծեղջյուրները կարող են մաքրել մաշկը, դիմակներ և կոմպրեսներ դնել։ Խեցգետինները և կարիչները կարող են գոլորշու լոգանք ընդունել բուսական բույրով։ Բարենպաստ է դեմքի և պարանոցի պլաստիկ վիրահատությունները, ինչպես նաև քթի, ականջների, կզայքի ձևի շտկման, մազերի ֆոլիկուլների փոխպատվաստումը, ինչպես նաև վնասված հոնքերի և թարթիչների վերականգնումը։ Ովքեր սիրում են դարչինի և մանդարինի բույրերով օծանելիքներ, ապա կարող եք գնել այս շրջանում։ Կարող եք մարզումներ անել աչքերի շուրջ, վարժություններ անել ողնաշարի ճկունության համար, ինչպես նաև ամբողջ մարմնի մերսում։ Մաշկը այս օրերին կընդունի բոլոր օգտակար նյութերը, որոնք եթերային յուղերից պատրաստված կլինեն։
Եթե դուք ինքներդ եք որևէ բաներ պատրաստում ձեր դեմքի համար, ապա լավ կլինի ավելացնեք մի փոքր եթերային յուղ։ Աչքերի մարզումներ կարող եք անել անգամ, եթե նայեք հաճախ երկնքին։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք ձեր երիկամներին, միզածորանին, միզապարկին, երակներին, մաշկին, ենթաստամոքսային գեղձին, ինսուլինին և գլյուկագոնի մակարդակին։ Վիրահատություններ աճող լուսնի և լիալուսնի ժամանակ չի թույլատրվում։ Այսքանը ձեզ հաճելի օրեր եմ մաղթում։